Ես իրավունք TV-ի տաղավարում այսօր ընկալեմ Երևանի պետական համալսարանի հայ գրականության ամբյոն դոցենտ գրականագետ Սերժ Սրափունյանին։ Շնորհակալություն պարոն Սրափունյան, մեր հավերժությունը ներշելու համար։ Պարոն Սրափունյան, այսօր ուսումնական տարվա առաջին օրն է, շնորհավորում ենք, որի համար մեր երեխաներին, պատաններին, ովքեր առաջմուտք են գործում դպրոց։ Այսօր երեխաները որքանով են պատրաստված, որքանով են կարդացած, թե որ դպրոցից հետո երբ մուտք են գործում բուհ, արդեն դուք որպես դասախոս նկատում եք, արդյոք դպրոցը իր առաքելությունը կատարել է տվյալ, ասենք, անձնավորության, ձևավորման գործում։ Ես կարծում եմ, այսօր նույնիսկ այդ խնդիրը, որ դպրոցում երեխան կարդացած է, թե կարդացած չի, առաջնային չէ։ Ամենից առաջ այն պարզ պատճառով, թե մենք իբրև երկրի քաղաքացի, կրթության ոլորտի աշխատող, որքանով ենք ճիշտ վերաբերվում գիտության և կրթության օրվան։ Ինքներս դատ ենք հետևյալ կերպ։ Ամենաանհեթեթ պատճառաբանությամբ սեպտեմբերի 1-ի նշանակությունը պետական ուղղակիորեն քաղաքականության միջոցով փորձում են հասցնել հնարավոր մինիմալի, եթե չոչնչացնի։ Սեպտեմբերի, օգոստոսի 31-ին առաջին դասարանի երեխաներին կանչում են դպրոց, իբրև թե կուտակումներից խուսափելու համար։ Վերգացեք, մտեք Երևան, քաղաք, անցեք փողոցներով, նստեք հասարակական տրանսպորտ, եղեք սուպերմարկետ կոչվող խանութներում, մեծ խանութերում և տեսեք, թե ինչպիսի կուտակումներ կան։ Այսինքն մենք ինչ ենք անում, դրանով մեր ենթագիտակցության մեջ մտցնում ենք մի բան, որ մենք դպրոցներում, եթե ունենում ենք աշակերտների թվականակ, դա կուտակում է և վարակի աղբյուր է, իսկ ամբողջ հանրապետությունով մեկ, երբ կան կուտակումներ, դա վարակի աղբյուր չէ, սա ինչ տրամաբանություն է։ Օգոստոսի սկզբներից սկսեց անշեղորեն աճել կորոնավիրուսով հիվանդների թվի այսպես կոչված վիճակագրությունը։ Սա արդեն տեսել էինք մեկ անգամ, եթե այս պետության ղեկին նստածները ինչ-ինչ հեռահար նպատակներ ունեն, ուրեմն դա նախ կարճում են կորոնավիրուսից, որովհետև ամենասկզբում կորոնավիրուսի ճշմարիտ գնահատական իրենք չտվեցին, ես ինչ գիտեմ, պինցետով բացիլ էին հեռացնում, տնական ուղիով բուժում էին և կորոնավիրուսի այս հնարավոր ավերածությունների մեծագույն այսպես պատճառներից մեկը այդ անհեթեթ մոտեցումն էր ի վերջո։ Հիմա 180 աստիճանի տակ փոխվել է վերաբերմունքը, կորոնավիրուսը դարձել է ավելի մեծ չարի, քան 44 օրյա պատերազմներ, այդպես գոնե ներկայացնում են։ Եվ առաջին դասարանցիները, այս սերնդի առաջին դասարանցիները, որոնց մի մասի հայրերը չվերադարձան ռազմաճակատից, որոնց մի մասի հորեղբայրները չվերադարձան ռազմաճակատից, որոնց պապերը ըստ էության իրենք են իրենց թորնիկների ձեռքերը բռնաստանում դպրոց, և նրանք չպիտի հիշեն սեպտեմբերի 1, նրանք պիտի հիշեն օգոստոսի 31, և սա առանց հեռահար նպատակի չի արվում։ Իսկ այն, ինչ որ չեն կարդացել դպրոցում, դրա մեջ էլ կա օբյեկտիվ պատճառներ կան, նախ այն քննական համակարգը, որով արդեն տասնամյակից ավելի մենք կազմակերպում ենք ընդունության քննությունները, որովհետև դա ոչ թե կարդալու, այլ հիշելու այսպես կոչված պարտադրանք էր, և ավելի շատ փաստեր էին արձանագրում և հիշում, քան կարդում էին։ Եվ դա իր պատճառը, նաև կարծում եմ, որ մեր գրականության, մշակույթի, պատմության պակաս ծանոթությունը մեր աշակերտությանը չի մղում դեպի հայագիտական առարկաներ, նաև դա է պատճառը, ավելի խորքային պատճառներ էլ կան, ես այդ մասին չեմ ուզում ձեր եթերային ժամանակը խլել։ Եվ այսօր, եթե մեր ժամանակներում 20-րդ դարի 70-80-ական թվականներին ընդամենը մեկ տեղի դիմաց կային բանասիրական ֆակուլտետում, պատմության ֆակուլտետում, փիլիսոփայության ֆակուլտետում դիմում էին մինչև 1000 մարդ, մի տա 100 տեղի համար, այսինքն մի տեղի համար 10-11-12 դիմորդ մրցույթ կար, այսօր մի տեղի համար 0.8-տասնորդական դիմում կա և ընդունվում են 120-ի փոխարեն, ասենք մի 40 մարդ, և դա վկայում է այն մասին, որ հետաքրությունը մեր իսկ համար ջանքերի շնորհիվ դեպի հայագիտական առարկաները, ազգային կրթությունը կտրուկ նվազել է, և ինչքան էլ որ այս երկրի ղեկին բազմած անձը հայտարարի, թե մենք ուզում ենք կրթությունը վերածել, այսպիսի ռազմավարություն ենք որդեգրել
կրթությունը վերածել ազգային ապրելակերպի, սա բացի մանիպուլյացիայից ուրիշ բանի վկայություն չէ, որովհետև ազգային ապրելակերպը ծնվում է ազգային գաղափարից, ազգային գաղափարախոսությունից։ Եթե դուք հայագիտության նկատմամբ, հայոց եկեղեցու նկատմամբ, հայոց պատմության նկատմամբ անհաշտ ու անզիջում պայքար եք, պատերազմ եք հայտարարել, եւ եթե դուք այս ծրագրերը, որոնք այսպես զարմանալի թավշյա ճանապարհով մտցնում եք դպրոց եւ բուհեր, այսինքն Թուրքիայում գրված ծրագրերի մասին է խոսքը, ի՞նչ ազգային ապրելակերպի մասին ենք խոսում։ Լավ, ազգային ապրելակերպ են ասում, բայց Անդրանիկի մահվան օրը ուր էին իրենք? Ես գիտեմ, չկա Ռուբեն Սիմոնյանն էր հյուրը քիչ առաջ եւ ասաց, որ ինքն է եղել եւ երկու հոգի, մեկ մի ազատամարտիկ է եղել, մի երկու լիբանանցի հայեր են եղել եւ հին ծաղկեփսակ է եղել այնտեղ դրված նախկինում պաշտպանության նախարարությունից։ Լավ, սահմաններն այսօր վտանգի տակ են, Անդրանիկն էլ այն հերոսն է, որով կարող ենք, չէ՞, դաստիարակել մեր սերունդին։ Պատճառը գիտեք ինչն է, մենք այսօր ունենք պաշտպանության կրակելու պատրաստ չկրակող նախարար, որը հայտարարում է, որ 1 սանտիմետր այն դեպքում, երբ Հայաստանի հյուսիսում եւ հարավում, արևելքում եւ արևմուտքում թշնամին մտել է 2-3 տեղ-տեղ գուցե 6-7 կիլոմետր Հայաստանի տարածքում, երբ փակում են ռազմական, ստրատեգիական, ռազմավարական նշանակությունով ճանապարհի մի մեծ հատված, երբ երկու գյուղերի անունները երկրի ղեկավարը հայտարարում է թուրքական անուններով, եւ այս պաշտպանության նախարարը նախ եւ առաջ իր գերատեսչության առավել բարձր պաշտոնյաների հետ միասին չի այցելում զորավարի գերեզման, ինչը տարիներ շարունակ եղել է, եւ սա զբաղեցնում է ընտեղը, այն մարդու տեղը, ով հնարավոր բոլոր քայլերին, դեռ ցուրտ ու մութ տարիներ, գումար չեղած տարիներ, սովի տարիներ, ես ինչ գիտեմ, ինչ տարիներին ամեն ինչ արեց, որպեսզի Անդրանիկի աճյունը տեղափոխի Հայաստան, որպեսզի Հայաստանը շնչի Անդրանիկյան շնչով, մենք Անդրանիկի մահվան տարեդիցը չենք նշելու, ծննդյան օրերն էլ չենք նշելու։ Առաջիկայում ես սա հայտարարում եմ, սա իմ սուբյեկտիվ եզրակացությունն է, առաջիկայում հնարավոր ամեն ինչ արվելու է, որ մոռացվեն Անդրանիկի մասին հյուսված երկերը, որ մոռացվի Անդրանիկ անունը, որտեղ դրան մեկ դարից ավելի ձգտում է մեր ոխերին թշնամին։ Անդրանիկ անունը սարսափ է առաջացնում առ այսօր թուրքերի եւ թուրքազգիների մոտ։ Ես հիշում եմ մի դեպք, որ պատմում էին, որ երբ թուրքը, ուրեմն, նամազ է անելիս է եղել եւ լսել է, որ Անդրանիկը գալիս է, սրով զինված եւ ատրճանակը կողքից կախ, ատրճանը իմ ծանոթներից մեկն է պատմել, ատրճանակը հանել է, ձեռքն այնքան է թուլացել սարսափից, որ չի կարողացել կրակել զորավարի վրա։ Ահա մենք այդ զորավարներին աշխատում ենք մոռացնել։ Համատարած չեք տեսնում, ինչպեսի պայքար կա հերոսների կամ գոնե հերոս հրճակվածների նկատմամբ, նրանց մոռացության տալ են այսպես մղում մեր մանուկները։ Ես հիշում եմ, ինչ էին ասում Նժդեհին ֆաշիստ անվանելով։ Դե Նժդեհի դեմ պայքարը, որտեղ Նժդեհը գաղափարապես անհամատ զորավոր անձ է եղել, եւ Նժդեհի դեմ գաղափարական պայքարը լայն ճակատով է։ Ես մի հանրապետությունում, մի օգտվելով արդից, պիտի նշեմ այդ անունը, մի երթվյալ Անդրանիկա պաշտ եմ ճանաչում, եւ դա գրականության եւ արվեստի թանգարանի տնորեն Կարո Վարդանյանն է։ Նա հիշեց իր աճում եւ իր գրքերով եւ իր հոդվածներով եւ իր իմացությամբ։ Այսօր Կարո Վարդանյանը հանրապետության լավագույն Անդրանիկա գետն է, ես մնացածին վերաբերելու նպատակով չեմ ասում։ Եվ նույնիսկ նրանք, ովքեր պակաս Անդրանիկա պաշտ են, եթե Կարո Վարդանյանի կողքին նստեն մի 30 րոպե, նրանք կվերածվեն Անդրանիկա պաշտի։ Հիմա եթե ազգային ապրելակերպ էին ուզում այս մարդիկ ներարկել կրթության նկատմամբ այդպիսի սեր եւ ազգային ապրելակերպի վերածել, Կարո Վարդանյանը 3 ոչ մի վարկյան շնչելու ժամանակ չպիտի ունենար։ Նրան պիտի հրավիրեին այն առաջի դասարանցին, որոնց տարան օգոստոսի 31-ին դպրոց, իբրև թե կորոնայից փրկելու համար։ Անդրանիկի մաման օրն էր դա։ Եվ այդ Կարո Վարդանյանը պիտի ամբողջ այդ դպրոցներով մեկ շրջել, յուրաքանչյուր դպրոցում ինչքան հասցրել, այնքան Անդրանիկին ներկայացնել։ Բայց չի արվում, եւ սրա մեջ ես միտում եմ տեսնում,
սա պատահական չէ եւ բոլորովին պատահական չէ որ երկրի ղեկին նստած անձը հենց այդ օրը մեկնում է Արցակուրտ մինչեւ օգոստոսի 3-ը վերադարձի պայմանով որ այս այսպես կոչված դպրոցի այո որևէ բանի չխառնվի սա ձեռագիր է բնավորություն է աշխատավոճ է բոլոր պատասխանատու պայերին այս մարդ ասպարեզում չկա Եվ սա ամենապատասխանատու պայերից մեկն է, պատերազմից հետո, պարտված պատերազմից հետո, անդարմանելի կորուստներից հետո, տարածքային և մարդկային իմաստով, սկսվում էր առաջին ուսումնական տարի։ Սա պիտի լիներ բոլոր անցած ուսումնական տարիներից տարբեր ուսումնական տարի։ Այսօր այս պետության ղեկի կամ ղեկավար պաշտոնները զբաղեցնող ջահելները պիտի դպրոցներում անվերջ գնային մեղմելու համար այս պարտության ցավը ցույց տալու համար, որ ոչինչ դեռ վերջացած չէ, որ մենք դեռ ոտքի ենք կանգնել ուղի հակառակը, նրանք պարզապես շեշտում են կամ փաստում են, որ Թուրքիայից խաղաղության ազդակներ են գալիս եւ դիմավորում են այդ խաղաղության ազդակներ։ Բայց չէ որ Անդրանիկը 5 ժամանակին ասել է, որ Թուրքիան չպետք է հստակ։ Հենց դրա համար Անդրանիկ չպետք է հիշվի։ Հենց նրա համար, երբ որ ասում էր դուք կուզեք հաշտվեցեք Թուրքին հետ, ես Թուրքին հետ ոչ մեկ հաշտության եզր ունեմ։ Եվ դա նույն Անդրանիկներ, նրա հետ միասին Արշակ Չոպանյաններ, երբ երիտ թուրքերը եկան, Եվ հայ ուրեմն ծանցաղամիտ գործիչները ծափարեցին երիտ թուրքերի մուտքը Անդրանիկին ման հազվագյուտ ստապ մարդիկ ասացին Ժեոն թուրքերը երիտ թուրքերը Համիդին ամենեն արյուն կզակ զավկներն են Եվ այս տիպի մտածողը որը հենց ազգային մտածողն է Պարզի այսօր խանգարի չէ Կարելի գենետիկական ստուգում անցկացնել Գիտեք գենետիկական ստուգման կարիք չկա մենք ունենք մի շատ հրաշալի գիտնական հոգեբան ֆիզիոլոգ Ռիտա Գյումջան, կանադահայ մեր մեծագույն ճանաչված մասնագետներից մեկն է, բազմաթիվ փաստարկներով, հետազոտություններով մարդկանց հոգեբանական քննության ենթարկելուց հետո եկել այն եզրանգման, որ ներկայիս հայությունը մինչ 15 թվականի հայությունը չէ։ Այստեղ 15 թվականից հետո տեղի ունեցել գենետիկ աղավաղման, 37%-ով մեր գենետիկան աղավաղված է։ Դա է պատճառը, որ անհոգ մեքենաների ազդանշանների տակ շվշվացնելով, ռեստորաններում պարելով, քեֆ ենք անում մոռանալով հենց 3 մեր տված անթիվանքանակ զոհերը մնանց մարմինների վրա արյուն դեռ չի սարճել։ Մենք դրանց մի զգալի մասին դեռ չենք գտել։ Դեռ մինչև այսօր դաշտերում մենք գտնում ենք մեր զավակների հոշոտված աճյունները։ Եվ անհոգ քեֆ ենք անում։ Հարսանիքներին լուսային, չգիտեմ, հրավառություններ ենք անում։ Սա նշանակում է, որ այո, մենք ապրում ենք այն հայի հիշողությամբ, որը մինչև 15 թվականի հայն էր։ Իսկ այն հայը, որը այսօր կարող է ասել, որ Վազգեն Սարգսյանը մեծ վատություն արել մեր երկրին, այս հայը արդեն շատ դժվար է Եվ քննարկել նախկին նախագահի կոշիկները, դա արդեն խոսում է հակատակի Եվ իմացության, եւ հայրենասիրության, եւ փողասիրության, եւ նյութապաշտության, եւ հոգեոր արժեքների այսպես գնահատման խնդիր։ Չէ, որ ազգային ժողովը բամբասանքի ամբիոն չի, ազգային ժողովում պետք է հարցեր լուծել, ոչ թե նստեն եւ անցյալ հիշեն ու բամբասեն։ Գիտեք, շատ տխուր գեներալին արայով դիմեն։ Շատ տխուր ազգային ժողով ունենք, մենք պիտի ասեմ, որովհետեւ տեսեք, Սերվանտեսի վեպը Դոն Կիշոտը մեծագույն այսպես տարածում գտավ Դոն Կիշոտյան հատկապես այն արարքների վրա առումը, որով նա հողմաղացների դեմ իբրև ճշնամիների պայքար էր մղում։ Հիմա Լոսի Քիսո, ես չգիտեմ դա ինչ է նշանակում, անուն է, ազգանն է, կոչում է, պաշտոն է, չեմ հասկանում։ Կամ չգիտեմ Փոսի Քիսո, ես չեմ հիշում։ Ես չեմ ուզում նույնիսկ ոչ անունը հիշել, ոչ ազգանունը։ Սույն տիկինը թողած այս եկել է Լոսից եւ Մայր Հայաստանին, նա խնդիրը չի վերաբերում, ես համոզված ձեզ ասում եմ, չի վերաբերում այդ հուշարձանի գեղագիտական կողմին։ Չկա այդպիսի բան։ Ինքը չի կարող բանավիճել, որտեւ Արա Հարությունյանի վերջո ստեղծագործությունն է։ Նա չունի այդ ճաշակն ու գիտելիքը, որ կարողանա արձանի գեղագիտական ինչ-որ գնահատումներ անել։ Նա ասում է, այստեղ էներգիան բացասական է։
Եվ գիտեք ինչ, ժողովուրդ ուներ մի շատ մեծ հրաշալի, այսպես ասացված, կարծում է հոկոպը իրենից հոտ է առնում, բունն է փոխում, կարծում է բնից է հոտը գալիս։ Իր բացասական էներգիան տարել է Մայր Հայաստանի տարածք, եւ այդ բացասական էներգիան վերագրում է Մայր Հայաստանին։ Եվ պատկերացրեք, կան ուղեղներ, ունեղա Տեր Աստված, ուղեղը բարձր մատերիա է։ Կան մարդիկ, որոնք ասում են, գիտեք Քիսոն ինչ է արել պատերազմի տարիներին, գումար է հավաքել, նախ Քիսոն չէր կարող գումար հավաքել, ուղարկել, սա մեկ, որովհետև դա այն ճանաչված անձը չէր, երկրորդը, մենք հոլավ գիտենք, թե այդ գումարները, որոնք եկան բանակի և պատերազմի արդ, հետո ինչ ճակատագրի արժանացան, Հայաստան հիմնադրեմի 109 կամ 107 միլիոն դոլարի ճակատագիրը Հայաստանում քանիսը գիտե։ Դուրս որը որ աննախադեպ երևույթ էր, հիմնադրամից գումարը դուրս բերել, դնել կառավարության տրամադրության տակ։ Հիմա դե ինչ ասեմ, ունենք այն ինչ ունենք, եւ մենք սեպտեմբերի 30-ը, 31-ը, ինչպես Պարոնյանն էր գրում, ներողություն 30-ը, որտեղ 31 չունի, մենք պիտի նշենք ոչ ամենևին այն մարդկանց հետ, ովքեր Մայր Հայաստանի արձանի տարածքում բացասական ուրեմն էներգիա են որոնում, որովհետև օգոստոսի 31-ը սեպտեմբերի 1 չի դառնա, եւ սեպտեմբերի 2-ն էլ Արցախի ուրեմն անկախության օրն է, մեր պաշտոնյաներից որևէ մեկը չի այցելում սրանով իրենց տերերին, իրենց գարդաշներին, յոլդաշներին, չգիտեմ, ցույց տալով, որ դա մեր համար ոչ մի նշանակություն չունի, և նացիոնալիստ են բոլոր նրանք, ովքեր Արցախի անկախությունը հռչակում են։ Իմիջայլոց ասեմ, որ Արցախում էլ կան մարդիկ, արդեն ես դան տեսնում եմ, որ առանձնապես հպարտ չեմ, որ իրենց Արցախը ազատագրվել է, որովհետև մեկը ինձ դատի է տվել, ես ելնելով դատական ուրեմն այսպես գաղտնիության, կանոնեղության կանխավարկածի, դատական պրոցեսը չսկսված ինչ-որ տվյալներ հայտնելու վտանգավորության մասին հնարավոր բանից, ես անուններ չեմ տվել, չեմ ասի ինչու է դատի տվել, բայց ինձ հրավիրում են Ստեփանավանի, կամ կանչում են, ներողություն, չեն հրավիրում, Ստեփանավանի ինչ-որ դատարանում, Առաջիատյանի դատարանում քաղաքացի հայցով, որպես պատասխանողի։ Ես հիմա հարց եմ տալիս այդ Արցախի խոշոր, այսպես կոչված երևույթներին, իրենք իմ անվտանգությունը ապահովելու են մինչև Արցախ։ Երբ ուրեմն մամուլում տարածվեց լուրեր, որ նույնիսկ ավտոմատավորի, ավտոմատի ուրեմն ինքնաձիգի այսպես փողի տակ մարդիկ մի կերպ են ճողոպրում, միջանցներով անցնում, եթե իրենք իրենց աշխատավայրից դուրս են գալիս, և դուրս են գալիս շրջափակված հաստավիզ մի ամբողջ ջոկատով հաստավիզերի, ես պարտավոր չեմ առաջին իսկ կանչից վազեված գնամ հասնեմ Ստեփանակերտ այս ամբողջ վտանգների միջով, երբ ասկյարը կարող է իր ինքնաձիգի փողը ուղել դեպի ինձ, և իրենց և մեր պաշտպանության նախարարության չկրակող, բայց կրակելու պատրաստ նախարարների իմանձը չպաշտպանեն։ Սա մեկ։ Երկրորդը, ես գնում եմ Արցախ, և այնտեղ շատ լավ հայտնի է, ինչ ջրամատակարարում է այսօր, բարդում են իհարկե այսպես կոչված երաշտի վրա, բայց այստեղ հիմքերն ավելի խորն են, իրենք կարող են իմ կեցության ծախսերը ապահովել։ Ես պարտավոր չեմ իմ գրպանի ծախսեմ, գնամ բավարարեմ ինչ-որ մեկի քիմքին, հաճո լինի, որպիսի ինքը, որտեղ հասկանում եք, ինքը պատիվ ունի, և այդ պատիվ ինչ-որ ձևով վիրավորվել է, թող ապահովեն սրան, թող պաշտոնապես հայտարարի, ուղարկի իմ հետևից ապահով ավտոմեքենա և ուղեկցողներ, զինված ուղեկցողներ, և նաև ներկայացնի նախաշիվ, թե քանի օր պիտի մնամ և ինչ ծախսեր պիտի անի, ես կգնամ այդ դատին, կներկայանամ միայն այդ դեպքում։ Հակառակ դեպքում ինձ չմեղադրեն այն բանում, որ ես Արցախը չեմ ճանաչել, իրենք թող մեկ պետության օրինակ բերեն, ներառյալ նաև Հայաստանը, որ Արցախը ճանաչել է որպես ինքնուրույն պետություն։ Մեկ օրինակ, ինքը այս երկրի պաշտոնական վերնախավը հայտարարել է, որ իր երկիրը ճանաչված երկիր է, թե չէ, չի հայտարարել, բայց ես Արցախը համարում եմ իմ հայրենիքի մի կարևորագույն, ես ասեմ, ամենակարևոր մասը, հատվածը,
Եվ իմ հայրենիքն է Արցախը, ավելի շատ, քան իրենց արցախաբնակ առանցին պաշտոնյաների հայրենիք, եւ ես Արցախին արյուն տվել եմ։ Տվել եմ իմ եղբոր տղայի զոհի գնով, իրենք չեն տվել։ Այնտեղ իմ մտերիմները ներդրումներ են ունեցել։ Ես Արցախի համալսարաններում դասախոսություններ եմ կարդացել, ինչքան որ ներդրում եմ ունեցել։ Ես պատերազմին մուծումներ արել եւ դեղորայքեր եմ ուղարկել, ինչ իրենք չեն արել, որտեւ որոշ մարդիկ սուրճ խմելով էին հաղթելու։ Եվ այս իմաստով ես կարծում եմ, շատ օբյեկտիվ եւ ռեալ պահանջ եմ դնում։ Տվել եք դատի Աստված ձեզ հետ, հիմա ապահովեք այդ դատը իրականացնելու պայմանները, այն է իմ անվտանգությունը եւ հնարավոր ծախսերը։ Ինչու եմ ես այս մասին հայտարարում կամ ասում, որովհետև մեր այս վերջին, հատկապես 3-3.5 տարին, մեր խոսքը գործի երբեք չի վերածվել։ Գործ տալն է։ Այո, այ գործ տալը վերածվել է։ Հիմա, եթե մեզ ասում են մի բան, մենք պիտի հասկանանք հակառակը։ Եթե ասում են, որ ուրեմն Զեյնալի, չգիտեմ ինչ, առաջաձորն ու Շուրնուխը համարում են ադրբեջանական տարածքին, չկրկնում են արդեն ոչ մի գիրք չկարդացած, հայերեն տարերը առանց զայնավորների տիրապետող մարդիկ կրկնում են նույն կեր, սա նշանակում է, որ տեղի վարվում է քաղաքականություն։ Մոռանալ Անդրանիկին, կրթության օրը վերացնել, այդ հրաշալի ստրատեգիական ռազմավարական ճանապարհը թողնել Թշնամու, որպեսզի երկու գյուղը մնա Թշնամու տարածքի մեջ արդեն վերջնականապես, եւ հայտարարել, որ գրունտային ճանապարհն ավելի ապահով է, աշխարի բոլոր վարորդները գիտեն, ասֆալտապատ ճանապարհով երթևեկելն ավելի ճիշտ է, քան գրունտային ճանապարհը։ Ինչ է մնում ինձ եզրահանգելու, որ կանխամտածված ձևով ներքին պայմանավորվածությամբ, իրենք դա համարում են բանավոր պայմանավորվածություն, ես համարում եմ ներքին պայմանավորվածություն։ Ներքին պայմանավորվածությամբ այս երկրի քարտեզը արդեն գծվել է, եւ դա այն քարտեզը չի, որ մենք իմացել ենք մեր ապրած 6 կամ ավելի տասնամյակների ընթացքում, դա նոր քարտեզ է, իրենց տերերին հարիր քարտեզ, հարմար քարտեզ, եւ այդ քարտեզը ամենևին չի լինելու 29.8000 քառակուսի կիլոմետր։ Լավագույն դեպքում դա կարող է, եթե բախտներս բերի, լինել մի 20-21000 քառակուսի կիլոմետր, եթե բավարարի դա Թուրքերի ախորժակը։ Ես խիստ կասկածում եմ, որ դա կբավարարի այդ ախորժակը, որովհետև Ալիևը շատ անկեղծ մարդու տպավորություն է թողում։ Տեսեք, ես ինչքան մեկի ասացի գնահատական, ինձ մոտ գնահատական եմ տալիս։ Մեկի համար նա կիրթ ու կառուցողական գործիչ է, ինձ համար նա վերջին 3 տարում ապացուցեց, որ նա ամենաանկեղծ քաղաքական գործիչներից մեկն է աշխարհի, որովհետև չի լմլմացնում եւ ծամծմում բարերը, ուղղակի ասում է, որ Երևան բիզիմ դիր, Գյուղչա բիզիմ դիր, Զանգեզուր բիզիմ դիր, եւ այսպես էս բիզիմ դիրների շարքը շարունակում է, եւ վերջում էլ ասում է, մենք կտանք ձեր մուրացածը, խաղաղ կթողնենք ապրել, բայց այդ խաղաղ ապրելու դիմաց այս բիզիմ դիրները պիտի տաք եւ ճանաչեք Ադրբեջանի ամբողջականությունը, որը նշանակում է Արցախ, Արցախ չկա, իսկ մա ասում էր Արցախի հարցը լծված վերջացած է։ Եւ Արցախի հողորտացող ղեկավարն էլ ուրիշ բան թողչացել։ Ալիևն ասել է այդպես, իրենք չեն պատասխանել։ Եվ մյուս կարևոր այսպես փաստարկումը, նրանք Ալիևը շատ հստակ ասում է, եւ իր նախկին դեսպանը Ռուսաստանում, Ադրբեջանի նախկին դեսպանն ասում է, հայեր ինչ եք ուզում։ Էրդողանն ասաց, որ ձեզ խաղաղություն կտա ու հաց կտա։ Ալիևն ասաց, որ ձեզ խաղաղություն ու հաց կտա։ Դուք ինչ եք սպոզները սրել, եկել ինչ որ պահանջներ դնում։ Ցեղասպանություն չի եղել, հայցեք թուրքերի ներողամտությունը, որ դուք վարկաբեկել եք թուրք ազգին այսքան տարիներ խոսելով ցեղասպանության մասին, ձեր հայ դատի եւ ձեր պահանջմունքների ապօրինությունների մասին խոստովանեք, հաց կտանք կերեք։ Դիպոր հացով ենք ստամոքսով։ Դե նրանք այդպես Ալիևի հայտարարությունները այդպես սրբագրեց նրա նախկին դեսպան Ռուսաստանում։ Եվ ես չեմ կարծում, թե դրանք իրար հետ կապ չունեն, եթե ուղիղ կապ էլ չունեն, գաղափարական ներքին կապ այնուամենայնիվ ունեն։ Եվ դրանից հետո, երբ ինչ որ մեկը փորձանում հայտարարել, որ ինչ է լինի, մենք պիտի փորձենք գտնել խաղաղության, հարևանության ուղիներ, խաղաղության դաշն կնքենք այս մարդկանց հետ, ներողություն եմ խնդրում եւ հանդիսատեսից եւ ձեզնից,
ես այդ մտքի ստապության վրա շատ լուրջ կասկածներ ունեմ։ Այդպիսի մտքի ստապության վրա։ Մարդասպանի հետ ո՞նց կարող ենք խաղաղապրել։ Մարդասպանի հետ նույնիսկ կարելի է խաղաղապրել, եթե մարդասպանը գիտակցում է, որ ինքը մարդասպան է։ Բայց երբ մարդասպանը կարծում է, թե ինքը բարերար է, հաց տվող է, բարերար է, խաղաղություն մեր առաջ շպրտող է, այս դեպքում ինչի մասն է խոսքը։ Դա երեխային էլ հասկանալի է եւ այն ինչ խոսվում է այսօր Հայաստանի քաղաքական շրջանակներում, մի մասով ուղված է ներքին լսարանին ավելի խորացնելու բթացումը, մի մասը ուղված է արտաքին լսարանին ավելի շեշտելու իրենց հավատարմությունը։ Իսկ այդ հավատարմությունը անհրաժեշտ է երկու ուժի՝ Թուրքիային եւ Ադրբեջանին։ Իմ համոզմունքը սա է, այս համոզմունքը ձևավորել են սրանք իրենց ապաշնոր, կանխամտածված ապաշնոր, գուցե հակահայկական, գուցե թշնամական, գուցե դավաճանական, ես չեմ կարող կոնկրետ գնահատականը գտնել, իրենց վարած քաղաքականության եւ առ այսօր վարվող քաղաքականության շնորհիվ։ Եվ ինձ թող չասեն, ժողովուրդը մեզ ընտրել է, տվել է երկաթե մանդատ։ Ես չեմ գնում թվերի հետևից, չեմ բաժանում անում, ես առաջին օրը եւ մեր ամենա իմ կարծիքով ամենա ազգային եւ ամենա խորագետ իրավաբաններից մեկը Գևորգ Դանելյանը շատ հրաշալի հաշվարկ էր արել։ Ես ընտրություններից առաջ դեռ ասել էի, եթե Հայաստանում կա 2.550.000 ընտրող, ուրեմն Հայաստանի բնակչությունը մոտ է 4 միլիոնին։ Մինչդեռ Հայաստանում դե ֆակտո այսօր 2.900.000 են ամենալավ ուրեմն դիտարկումներով, իսկ իմ մռայլ կանխատեսումներով 2.5 միլիոն ընդհանուր բնակիչ կա։ Դրանցից քանիսն են ընտրող, քանիսը չէ ընտրող։ Հիմա գնացեք ընտրածների, ընտրությունների մասնակցելիցների թվերը գումարեք, ստացած տոկոսները գումարեք եւ տեսեք, թե ժողովուրդը ում է երկաթե մանդատ տվել եւ ինչու է տվել։ Այնպես որ ժողովրդի անունից խոսելը նույնպես մանիպուլյացիա է, եւ իսկ այն մասան, որ կողխում են, ես չեմ ասում մտցնում են, ես դիտավորյալ եմ ես բառն ասում, մեր աչքը թե տեսեք, Մարտիկ Նիկոլին պաշտպանում են, գիտեք ինչ կա, Ստրուկի հոգեբանությունը մարդկության ձևավորման առաջին օրից եղել է, մինչև այսօր լինել կա եւ լինելու է ավելի հետո։ Ստրուկներ կան, որոնք իրենց մաշկի վրա, եթե օրը 100 հարվածի փոխարեն 89 հարված են ստանում, արդեն երջանիկ են։ Ինչ կարող ես ասել։ Եթե մարդը իր զավակի կորուստը ստորադասում է, եթե իհարկե ինքը զավակ ուներ եւ կորցրել էր, ստորադասում է վարչապետի փրկությունից, թույլ տվեք ասել, ես այդ մտքի անկեղծությանը չեմ հավատում եւ այդպիսի մայրական բնազին էլ չեմ հավատում։ Ես այսպես եմ կարծում, այսպես եմ մտածում եւ չեմ կարծում, թե մոտ ժամանակներս այնպիսի իրադարձություն կփոխի, որ իմ մտածողության մեջ, որոնք հիմնականում այդ մտածողությունը ձևավորել է փաստերի համադրումից եւ եզրահանգումներից, ես գամ ուրիշ եզրակացության։ Երկիրը ոչ թե տարվում է փակուղու, երկիրը փակուղուց արդեն դուրս չի գալիս եւ սկսվել է նրա վերջի սկիզբը։ Չեմ ասում պետականության, պետականություն հիմա դե յուրե ունենք, դե ֆակտո չունենք, որտեղ չկա մի պետություն, որի խնդիրները նստեն լուծեն երկու կամ երեք պետության ղեկավարների իրար մեջ, սկսած սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա, ես այդ բարերը չեմ ընդունում, սահմանների նախագծումից եւ փաստացի ճանաչումից, վերջացրած քո պարտականությունները քեզ թելադրելուց, այդպես նույնիսկ առաջի դասանցի երեխային դասվարը չի կարող թելադրել իր կամքը, բայց մեզ թելադրում են։ Սա նշանակում է պետություն չկա։ Իշխանություն կարող է լինել, գերատեսչություններ կարող ունել, բայց պետություն որպես այդպեսին չկա, որտեղ ժամանակն է, որ մենք ջոկենք իշխանությունը, տարբերակենք պետությունից։ Ես խոսում եմ հայրենիքի լինել չլինելությունից։ Եթե օրը մի քանի անգամ թշնամական երկրի պաշտոնական աղբյուրները համոզված պնդում են, որ այսինչը մերն է, այնինչը մերն է, այնինչը մերն է, մերն է, մերն է, մերն է, եւ որևէ պետություն, որևէ դաշնակից, որևէ երկիր չի ասում, որ այս ծայրահեղ կարծիքների կամ այս վայրահատկություններին ժամանակն է վերջ տալ, նշանակում է մեզ հետ միասին այդ, որոնք որ ձայն են տվել այս մարդուն, մինչև տարբեր երկրներ արդեն համաձայն են, որ Կովկասի հետ հարաբերությունները պիտի կազմակերպեն առանց Հայաստան պետության, որտեղ չկա այդպիսի երկիր,
կլինի Վրաստան, կլինի Ադրբեջան, կլինի Հուսային Կովկասում նաև Ռուսաստան, կլինի Թուրքիա եւ այս պետություն, սա մռայլ կանխագուշակում չէ, սա այն է, այն եզրակացությունը, որ գալիս է սորվա իրականությունից։ Այս երկիրը քարտեզի վրայից կջնջվի, ինչպես Արևմտյան Հայաստանը ջնջվեց եւ այսօր արդեն համառորեն առաջ է բրթվում Անատոլիա տերմինը, այսպես էլ մեր երկիրը այսօր մոտեցել է իր վաղճանակետին։ Եվ բոլոր այն լավատեսներին Աստված էլի լավատեսություն տա, փաստարտեր տա, եւ տա Աստված, որ ես իմ ես մռայլ կանխագուշակումներուն հետո այդ լավատեսերից ներողություն խնդրեմ, չի լինելու։ Չի լինելու, քանի այս խումբը, խունտան գտնվում է իշխանության գլուխ։ Չի լինելու։ Այս մարդիկ չեն պայքարելու, այս մարդիկ չեն կռվելու, այս մարդիկ, ուրիշ օրինակ չբերեմ, ինքներդ հանգիստ վերլուծեք արտգործնախարարի եւ Ռուսաստանի արտգործնախարարի հանդիպումը եւ ամեն ինչ պարզ կդառնա, որովհետեւ այս մարդուն հայտարարեցին Օմեգայի, ինքը չժխտեց, ավելին ասեմ, փաստաթուղթ տպագրվեց մամուլում։ Դուք կարող եք համաշխարհային քաղաքական պատմության մեջ ցույց տալ մի որևէ այլ երկիր, սկսած Ադրբեջանից, վերջացրած Բուսինաֆարկոյով, որտեղ օտշնամական երկրի հավաքագրված լրտեսին բերեն դնեն տվյալ երկրի արտգործնախարար։ Սա ֆիկցիա է, միֆ է, ես չգիտեմ, սա արդեն բացատրելի չի։ Օգոստոսի 30-ին ուժի մեջ է մտել օրենքը։ Ինչի մասին։ Հայոյանքի մասին եւ վերաբերյալ։ Ես որևէ մեկին մայր չեմ հայոյել, հորաքրոջ որդի չեմ հայոյել։ Չէ, ինչպես եք վերաբերվում նման սահմանափակումների։ Դա ճիշտ այն է, ինչ լրագրողներին ենթարկեցին ճնշումների, հա։ Հիմա ասում է գողշունը վախենում է քար վերցնողից։ Ինչու որևէ երկրում եւ որևէ տեղ գրակցության մասին օրենքներ ընդունվել են։ Բայց հայելու մասին ուղի հակառակ օրինակները կա։ Օրինակ, Ճապոնիայում մամուլում կարդացել եմ, որ մի լեռ կա, որ ավտոբուսները երթուղիներ ունեն, տանում են այնտեղ հայեր ցանկացողներին, մարդիկ բարձանում են լեռան գագաթին, իրենց կայսրին, վարչապետին, կրթության նախարարին, մյուսին, ինչ ասես հայոյում են, նույնիսկ ցենզուրից դուրս հայանքներ, հանգստանում են, գալիս նստում են ավտոմեքենա, գալիս են իրենց տներին։ Հիմա ովքեր են վախենում հայհոյվելուց, օրենք ընդունողները, նրանք գիտեն, որ ամեն օր հայհոյվում են, անշուշտ հայհոյանքը գովելի չի, անշուշտ հայհոյանքը քաղաքակիրթ ազգին բնորոշ չպիտի լինի, անշուշտ հայհոյվումը ավելի շատ թույլը, քան ուժերը, սա բոլորս գիտենք, բայց հայհոյելուց փախչում է նա, ով գիտի, որ ինքը հայհոյել արարք է ասել։ Դրա համար մարդիկ, տեսեք, մտածում են, էլ սյունյաց ողջունել, բազմակի ողջունել, խորագույն ողջուն, այլ չգիտեմ բժշկական տերմիններով ողջունեն, ինչի տղա եւ այլն։ Ես իրեն ու երևույթները պարզապես ռեալիստորեն գնահատում եմ, եթե կլինի որևէ լեզվաբան, որ ուսումնասիրել է Մալխասյանի, Աճարյանի, Աղայանի, մեր նոր հայկական լեզվի բառարանները եւ իմ ասած բառերը կգտնի, կհաստատի, որ դրանք հասկացություններով ընդունված են որպես հայոյանք, ոչ գնահատական, այլ հայոյանք, ես պատրաստ եմ այդ օրենքին ենթարկվել։ Համենայն դեպս ես լեզուն տիրապետում եմ այնքան, որ կարողանամ գնահատել, գնահատման բառը տարբերել հայոյանքից եւ չօգտագործել հայոյանք, թեպետ երբեմն շատ մեծ ցանկություն առաջանում է հայհոյելու։ Դա էլ մտքում սեմանում, գնահատման բառի հետ զուգակշռվում է։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Հյուրն է դոցենտ գրականագետ Սերժ Սրափունյանը։